fan student gekel. Oh, gekel sent rock climbing. Ni chaster yanuna. Երբ ես եկա Ամերիկայում բնակվելու մոտարապես 30 տարեկան էի եւ թեև ինչ այդ բազմաթիվ տեղերում է եղել Հայաստանից դուրս եւ տեսել է ինչպես են հայերը ապրում իմ համար մեծ բացահայտում էր Ամերիկայում ապրելը եւ տեսնելը եւ ինքս երբ ես դարձա եւ այդ տրանսֆորմացիան քո մեջով անցնում ես որ դու արդեն չես ապրում Հայաստանում այլ ապրում ես հեռվում շատ դժվար է դրսում մնալ հայ Մենք մնում ենք նրանք, ովքեր ապրել են 20 տարի Հայաստանում, բայց մեր երեխաները իրենք ոչ մի կերպ չեն մնում հայ, իրենք մնում են այն երկրի մշակույթի կրողը եւ դառնում են այն երկրի քաղաքացիներն ու մշակույթի կրողները, որտեղ որ ծնվել եւ մեծացել են։ Համոզմունքը, որ մենք ամերիկացի ենք դառնում եւ ինչքան էլ մենք ինքնասիրված էսպես ասենք, որ մենք Հայ ենք, մենք մեր պարերը գիտենք, մենք խաշ ենք ուտում, չգիտեմ ինչ, միևնույնն է, մեր երեխաները դառնում են ամերիկացի եւ դա անխուսափելի է։ Բարև ձեզ, ես online դասատուի հետ սովորում եմ հայերեն։ Բարև ձեզ, ես Անի հետ սովորում շախմատ խաղալ online, ու ինքը Հայաստանում է ապրում, ես իրեն շատ եմ սիրում։ 3 տարի առաջ մտարապես ես սկսեցի վերցնել online դասեր Հայաստանից, ինչա դա նշանակում, այն ժամանակ Skype այդ վիդեո զանգի հավելվածներ Եվ ուրեմն Skype-ով մենք Հայաստանից դասեր ենք վերցնում շախմատ, ճապոներեն, տղաս ճապոներեն էր սովորում։ Նայեք ինչ կարող եմ ասեմ։ Դոզո յորշկուենե գայշիմաս, նմայո անիո դես, ջունի սայ դես, նիհոնգո է կիտայ։ Այդ նշանակում է, բարև ձեզ, իմ անունը նիո, ես 12 եմ ու ես ուզում եմ գնամ Ճապոնիա։ Նկատեցի հենց իմ 3 երեխաների օրինակով, որ ունենալ ուսուցիչ, ունենալ ընկեր, ունենալ ուղեկից Հայաստանից, դա շատ հետաքրքիր մի բան է։ Եվ մտածեցի, որ միգուցե ուրիշ մարդիկ էլ ցանկանան նման դասեր վերցնել։ Մինչև կորոնավիրուսների դեպ ես մտածեցի, որ պետք է ստեղծել մի հարթակ, որտեղ լավագույն ուսուցիչները կմիավորվեն եւ կդասավանդեն դրսում ապրողներին։ Մենք բացեցինք մեր վեբկայքը, որ կոչվում է դասատու։ Ստեղծեցինք հատուկ ծրագիր, սկսեցինք դասատուներ ներգրավել 1 հոգի, 5, 10, 20, 50, 100, 150։ 44 օրյա պատերազմի դաժան օրերն էին, ես Հայաստանում էի գտնվում ու պատահաբար Facebook-յան հայտարարություն եմ տեսնում, որ հրավիրում են Արցախի եւ Հայաստանի ուսուցիչներին եւ ընդգծված է լավագույն ուսուցիչներին աշխատանքի։ Ճիշտն ասած, նման հայտարարություններին լուրջ չէի վերաբերում, թերահավատորեն էի վերաբերում, բայց ամենայն դեպս գրեցի։ Գրեցի դասատուին եւ անմիջապես պատասխանեցին եւ ինձ հրավիրեցին օնլայն հանդիպման։ Կայացավ հանդիպումը, ամենաառաջինը, ինչը ինձ դուր եկավ, շատ հաճելի էր այդ հայապահպան ծրագիրը, ինձ դուր եկավ հայապահպան ծրագիրը, Եվ հայապահպան է նաև այն, որ այստեղ կար Հայաստան, Սփյուռք, Արցախ։ Ուսենց ամեն առավոտ շտապելով դասից դասի եմ վազում, ամեն առավոտ մասիսն է ինձ բարևում, միասին բարևում ենք իրար ու դեպի Երևան աշխատանքի, դեպի դպրոց։ Ես ապրում եմ Արարատի մարզի Մրգավան գյուղում։ Մասնագիտությամբ ուսուցչուհի եմ, աշխատում եմ Հայկական պետական մանկավարժական համալսարանի թիվ 57 դպրոցում։ Շուրջ 1 տարի առաջ տեսա գովազդը, հեռուստացույցով տեսա գովազդը, բայց այսպես չհավատացի, բայց որոշեցի այնուամենայնիվ դիմել։ Դիմեցի, բայց երբ որ ասենց տեսա այդ մեկնաբանություններում ինչքան մարդ է դիմել, մտածում եմ որ հաստատ ինձ չեն ընտրի։ Մասնագիտության բանոթային վիրաբույժ եմ, բժշկական համալսարանում վիրաբուժական պրոյեկտներ եմ ղեկավարում, Lancet-ը մեկի անունը,
Դասատույում դասավանդում եմ տարբեր գիտություններ՝ ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, ուրեմն նաև մաթեմատիկա եմ դասավանդում։ Ես երկար տարիներ եղել եմ մաթեմատիկայի ուսուցչուհի, նաև աշխատել եմ ամերիկյան կամպանիայի հետ էլի օնլայն ռեժիմով, այնպես որ շատ ծանոթ էի օնլայն աշխատանքի ձևին։ Իրենց համար նույնպես անում էի content writing եւ հիմա Pixar կազմակերպության համար, որը IT կազմակերպություն է, content writing, որը ինձ էլի օգնում է, որ կարողանամ ավելի հեշտ կոմունիկացվել մարդկանց հետ, ու այդ բարիերները բոլորը հաղթահարվում են։ Տես ստացվեց։ Արի մի հատ փորձենք։ 1 2 3 4 Երաժիշտ եմ, նվագում եմ գիտար, նաև ստեղծագործում եմ, բայց նաև դասավանդում եմ, որովհետև ոնց որ այն ինչ որ ես անում եմ, չի լինում առանց դասավանդելու, փորձի փոխանակումը շատ կարևոր է։ Դասատուին միացան նախ եւ առաջ, որովհետև կոլեկտիվը շատ ընկերական էր ու շատ ամեն ինչ ոնց որ անմիջական էր, հա, Սամվելը կարողացել էր տենց մտնոլորտ ստեղծի, որ իրականում ես չեմ զգում, որ ես այդտեղ աշխատում եմ, հա, ոնց որ քո ընկերների շրջապատնա, որոնց հետ դու ինչ որ ընդհանուր գործ ես անում, ինչ որ ընդհանուր գաղափար ես անում, սովորելու, սովորացնելու շատ լավ պլատֆորմա է, որը որ չեմ կարծում, որ նմանակը կա, հա, այսինքն ինչ որ գումար աշխատելու եւ ինչ որ շրջապատ ունենալու շատ շատ մեծ հնարավորություն է ընձեռնում, հա, այդ դասատու կայքը։ Շախմատից դուս է եկե, տես մտքովս չեր անցնում, որ կարող է հետ գամ։ Աշխատում էի այդ վաղ դպրոցում, էլի երեխեքի հետ, աշխատում էի որպես հոկեբան։ Գրեցի իմ ընկերներից մեկը, ասաց, «Սենց ծրագիր կա, երեխեքին սփյուռքի շախմատ սովորացնեն»։ Իսկ իմ համար որպես մարդ, որպես անձ, որպես քաղաքացի ամենակարևոր բանը կրթությունն է։ Ես միշտ մտածել եմ, որ ամեն ինչի հիմքում այդ կրթությունն է։ Ու մեծ հաճույքով միացա կրթական պրոյեկտի, որ իմացա Սփյուռքի երեխեքի հետ եմ աշխատելու, ընդհանրապես շատ ուրախացա։ Մի տարուց ավել աշխատում եմ այս դասատու հարթակում որպես շախմատի մարզիչ, ու դասատուին ծանոթացել եմ շատ շատվանից ու շատ ուրախացել եմ այդ փաստով, որ այստեղ կամ, քանի որ ինքը գաղափարը միայն շատ ոգևորիչ է, որ կարող ես տնից նստած Հայաստանից դաս տալ, չգիտեմ, Ինդոնեզիայում կամ Կալիֆոռնիայում կամ Նյու Յորքում նստած հայ երեխաների ու իրանց սովորեցնել շախմատ ու իրանք հետո գնան իրանց պապիներին հաղթեն ու ուրախանան։ Շուրջ 6, հեսա կլինի 7 տարի, ինչ դասավանդում եմ Բրյուսելի ամեն համալսարանում ֆրանսերեն լեզու։ Բացի դրանից զբաղվում եմ թարգմանական գործով, բանավոր թարգմանություններ, գրավոր թարգմանություններ։ Դասատու հարթակի հենց ամենասկզբից միացել եմ թիմին, ու շատ հպարտ եմ ուրախ այդ պատճառով, քանի որ շատ հետաքրքիր էր ուսումնասիրել, նայել, տեսնել, թե ոնց է մի փոքր թիմը, շատ փոքրիկ թիմը, որ ուներ շատ մեծ նպատակներ, գնալով աճում, զարգանում, մեծանում, ու երբ նոր էինք սկսում անցյալ տարի հունիս, գարնան վերջ, ամռան սկիզբ, ընդամենը մի 20 դասատու էինք, ամեն մեկը մի առարկա էր դասավանդում եւ այլն։ Կամած-կամած այնպեսի թափա հավաքում էր հարթակը, այնպեսի հետաքրքրություն է առաջանում աշխարհասփյուռ հայության մոտ, որ մեր թիմը գնալով ստանում է այնպեսի ծավալներ, որ սկզբում ես անկեղծ ասած չէի սպասում, որ այդքան կարճ ժամանակահատվածում հնարավոր է նման արդյունքների հասնել։ Հույսը եւ պատկերացումը դա իհարկե առաջին փուլում 1000 ուսուցչի հասնելն է եւ 10000 կամ ավել երեխա կամ մեծ ուսանող ունենալն է, որը մի կողմից շատ պատասխանատու պարտավորեցնող է եւ մյուս կողմից ամեն օր մենք շատ ոգևորված ենք, անգլերենով ասում են excited, իսկապես այդ ոգևորությունը 24 ժամ է, երբ որ այդ ոգևորված երեխաների աչքերը տեսնում ես, որ եկել ասում է մամա, որ մեկնա իմ դասատուն, կամ մայրիկները ասում են վերջապես մենք գտանք մեր ցանկալի, չգիտեմ, ճապոներենի կամ ֆրանսերենի կամ շախմատի կամ հայերենի ուսուցչին, եւ արդեն համարյա 600 օր է անցել կամ ավել, եւ ամեն օր մեզ համար տոն է, ամեն օր մեզ համար հետաքրքիր ու զվարճալի եւ միաժամանակ բարդ խնդիրներ լուծելու, որովհետեւ զանգում են ծնողներ, որոնց մեկ ամուսինը կամ կինը հայ չեն և պետք է հայերեն սովորացնել, կամ երկուսն էլ հայ են, բայց երեխան հայկական մշակույթից հեռու է, տնային չի ուզում անի, խիստ դասատու չի ուզում, և այդ ամեն ինչը մենք կազմակերպում ենք ամեն օր։
Ունեմ երկու հատ աղջիկ, փոքրս 8 տարեկան է, մեծս 11, եւ արդեն 1 տարի է, որ օգտագործում ենք այս դասատու պլատֆորմը եւ իսկապես շատ շնորհակալ ու գոհ ենք ամբողջ այս ծրագրից եւ ինչ է արել մեր երեխաների համար։ Աղջիկներս 1 տարի առաջ, այս ժամանակ 1 տարի առաջ անցած ամառ բոլորովին գրել կարդալ չգիտեին։ Իրանց միշտ դրել էինք շաբաթօրյա մի անգամ դպրոցները, միշտ հետները խոսում էինք, փորձում էինք գրել կարդալ սովորել, բայց չգիտեին։ Ուրեմն 1 տարվա ընթացքում մեծս այնքան արագ է գրում, կարդում, ճիշտ կարծես նույն երեխան չլինի, որ 1 տարի առաջ սկսավ Մարիամի հետ աշխատելը։ Սա իսկապես շնորհակալ եմ Մարիամից եւ բոլոր դասատուներից, որ իրենց ամենալավ ջանքն են թափում մեր երեխաներին Հայաստանից հեռու կարողանան այսպես լավ գրել, կարդալ, հետո ոչ թե միայն գրել կարդալը, հայկական այդ մեր culture-ը, հոգին, ամեն ինչը սովորացնում են։ Սա դի մեզի գրել կարդալուց էլ ավելի մեծ արժեք ունի մեր համար։ Ես Լուսինեն եմ Բոստոնից, ապրում եմ 13 տարի արդեն Միացյալ Նահանգներում։ Երկու երեխաներս ծնվել են այնտեղ, խոսում են հայերեն եւ անգլերեն, բայց որոշեցինք դասատու հարթակում շարունակել հայոց լեզվի դասընթացները։ Դասատու հարթակի մասին լսել էի ինտերնետում, ունեն որակյալ ուսուցիչներ անմիջապես Հայաստանից, ինչը որինց հետաքրքրում էր, որ երեխաներին ուսուցանվի հայերեն հենց հայաստանցի մասնագետների կողմից։ Ես Նովան եմ, գալիս եմ Ֆրանսիայից, 8 տարեկան եմ եւ իմ մարզիցը Աստրիխն է։ Ես Ամերիկայից եմ գալիս եւ իմ ուսուցիչը Միս Արփինն է։ Իմ անունը Դեվիդն է ու ես 9 տարեկան եմ։ Ես 7 տարեկան եմ, եւ ես ապրում եմ Ամերիկայից։ Իմ անունս Դերվա, ես Ամերիկայից եմ եւ իմ դասատուն Մանենն է։ Ռաֆայել եմ, ես 6 տարեկան եմ, ես ամերիկան եմ, իմ քոչս հայկասնա։ Ես Արթուրն եմ, ես ամերիկայից եմ եկել ու իմ դասատու Մանենա։ Մենք բնակվում ենք Ֆրանսիայում, միանշանակ արդեն գնային առումով այն ինչ որ առաջարկում է դասատուն ավելի մաչելի է ու մաչելի է մեկտեղ որակը շատ ավելի լավն է, քան որ մենք կարող ենք ստանալ Ֆրանսիայում։ Մեր կոնկրետ դպրոցը Ֆրանսիայում չի առաջարկում շախմատի դասեր ու ես գիտեմ, որ այստեղ կրթական ծրագրի մեջ է մտնում ու շատ ափսոսում եմ, որ մեր երեխաները հնարավորություն չունեն ու որ իմացա դասատուն կա ու հատկապես այն դասատուններն էլ հայ կլինեն, որոշեցինք, որ սա շատ լավ հնարավորություն է մեր երեխաների համար սովորել շախմատ։ Ոչ մի խնդիր չեղավ, դասատուից էլ իհարկե շատ բան կախված, Աստղիկ այնպես է անում, որ երեխաները այդ մի ժամը կարողանում են կենտրոնացած մնալ, սիրով լսել, որտեղ երեխաներին դժվար է իրականում կառավարելը, հատկապես առցանց, որ նստած իրանք մնան, կենտրոնանան հատկապես շախմատի նման լուրջ խաղը, որը որ պահանջում է ուշադրություն։ Շատ լավ են անցնում, մենք շատ գոհ ենք, մոտ 6 ամիս է արդեն դասատուի հետ ենք ու հուսով եմ շարունակական կլինի, երեխաները մեծ սիրով անհամբեր այդ ժամին են սպասում, որ միանան եւ դասը անցկացնեն։ Ես ապրում եմ Ինդոնեզիայում, Ջակարտայում։ Covid-ի ժամանակ մենք ազատ ժամանակ ունեինք, որ երեխաներին տարբեր բաներ սովորացնեինք ու ուզում ենք հիմնականում շախմատ սովորացնեինք ու ռուսերեն լեզու։ Մեր ընկերները պատմեցին, որ մենք կարանք այս հարթակից օգտվելով, որ համ մեր հայ մասնագետների հետ աշխատենք ու երեխաները բարձր որակի ուսուցում կստանան։ Մենք որոշեցինք, որ Դեյվիդը կպարապի ընկեր Մարիամի հետ ու ինքը միշտ այս չորեքշաբթի օրը ժամը 4-ին միշտ սպասում է այդ ժամին, որ գա ու շախմատ պարապի։ Համել ընկեր Գայանի հետ ինքը բան ռուսերեն է սովորում։ Մենք էլ գոհ ենք, որտեղ բարձր որակի մասնագետներ են, գնային առումով շատ հարմար է մեզ ու ժամի առումով։ Դրա համար մենք միշտ էլ գոհ ենք, ես կուզեմ մյուս երեխեքս արդեն որոշեն կամ շախմատի մտնեն, կամ ինչ-որ ուրիշ մի բան, որ այս պլատֆորմից օգտվեն ու փորձենք, որ այս պլատֆորմը երկարատև աշխատի ու մենք օգուտ տանք ու օգուտ ստանանք։ Դասատուի մասին տեղեկացա Facebook-ից եւ նաեւ ունեի ընկերներ, որոնք արդեն մասնակցում էին դասատուին, ու միտքը ինձ շատ դուր եկավ, որ մենք կարող ենք գտնել ուսուցիչներ Հայաստանից, նաեւ իհարկե ֆինանսապես եւս բավականին համեմատած Ամերիկայի Միացյալ Նահանգների գներին բավականին մաչելի է։
Սկսեցինք շախմատից, տղաս բացահայտեցինք, որ շատ մեծ սեր ունի շախմատի նկատմամբ եւ նույնիսկ իր հոբին դարավ հիմա։ Այսինքն, եթե նախկինում նա նայում էր մուլտֆիլմներ, խաղում էր համակարգչային խաղեր, հիմա իր ժամանակի մեծ մասը տրամադրում է շախմատին, ինչը մեր համար բնականաբար շատ ողջունելի է։ Եվ նաև ես խնդրեցի, որ շախմատի դասերը եւս անցնեն հայերենով, որովհետեւ ինձ համար դա շատ կարեւոր էր, որ հավելյալ հայերեն խոսակցականը զարգանա։ Դրանից հետո մենք վերցրեցինք հայերենի դասեր եւ աղջիկաս համար, որը 4.5 տարեկան է, եւ տղայիս համար, որը 7 տարեկան է, եւ նույնիսկ շատ պրոգրես ունենք։ Տղաս արդեն 1 ամսվա ընթացքում սովորել է գրել եւ կարդալ հայերեն, ինչպես նաեւ շատ ջերմ հարաբերությունների մեջ է իր հայերենի ուսուցչի հետ, նույնը նաեւ աղջիկաս դեպքում։ Մի խոսքով շատ գոհ ենք։ Անին հաղթել է մի քանի անգամ Հայաստանի շախմատի առաջնությունը պատանեկան եւ սովորում է որպես ծրագրավորող ամերիկյան համալսարանում եւ նաեւ սովորել է Ամերիկայում մի տարի եկել է ստեղ South չէ North Carolina Մարետան Սպիտակից է այն երեք օգնականներն է մարզերից են փաստորեն Մարետան Սպիտակ քաղաքից է եւ իր տաղանդի շնորհիվ ինքը ընդհանրապես ժառանգական ուսուցչուհի է իր մեջ այդ կա որտեղ մաման էլ է ուսուցչուհի մորաքույրն էլ պապիկն էլ դպրոցի տնօրեն է եղել Սպիտակում ամենահայտնի դպրոցն է եղել համար 2 1 3 համար 3 Սյուզանան էլ ուրեմն Վայոց ձորից է, ես միշտ ասում եմ Վայք ինքն եղանում է, որտեղ Վ-ով է սկսում, բայց Վայոց ձորից է, էլի սովորել է Ամերիկայում, անգլեն լեզվի մասնագետ է, եւ երեքով աղջիկները ինձ դիմանում են։ Ամեն օր ես իրանց հետ շատ ծանր խոսակցություններ եմ ունենում, որտեղ մի րոպե որ մի բան ուշացնում են, ուղիղ մի վարկյան ես միանգամից ցենց են բան տես հոստովանում եմ, էլի Իմ կյանքի ուղին ինձ բերեց Ամերիկա եւ ես այստեղ, քանի որ մենք ունենք 3 երեխա կնոջս հետ, որոնք ամերիկանիզացվում են գնալով, ինչքան էլ ամեն տարի գաս Հայաստան, ինչքան էլ անդադար հայերեն իրենք կարդան, գրել, կարդալ, միևնույնն է ամերիկանի դրոշմը դնում է եւ ամերիկանիզացնում է։ Մի խոսքով, այդ ամբողջ փորձը, որ ես կյանքում կուտակեցի տարբեր ոլորտներից, Եվ իմ Ամերիկայում ապրել է, ինձ թույլ տվեց երազել, որ հնարավոր է ստեղծել մի բան, որի շուրջը մենք կարող ենք, եթե ոչ միավորվել, ապա գոնե բոլորս մի բանից օգտվենք։ Ոնց որ կենթանիները, երբ որ մեծ հրդեհ է լինում, չէ, ջուրը բոլորը խմում են, ոչ մեկին չի վնասում, նույն ձևի էլ, եւ եթե լավ բան ես անում, եւ դա այդ պահին բոլորին պետք է, բոլորը կարող են օգտվել։ Ինձ թվաց որ Հայաստանի ուսուցիչներին առաջարկել, Հայաստանի ուսուցիչների աշխատանքը առաջարկել դուրս դեպի դուրս հայերին եւ մյուսներին, դա լավ ճանապարհ է եւ ես համարյա 2 տարի հիմա կլինի այդ ճանապարհը ինձ շատ ոգևորում է։ Այդ ճանապարհը ինձ ցույց է տալիս, որ մենք ճիշտ ուղու վրա ենք, հարյուրավոր երեխեք, եթե չասեմ հազարավոր կապված են, արդեն մեծ կապ ունեն եւ իրենց ուսուցիչների հետ եւ լիքը բան են սովորում։ Դպրոցականները տարբեր նպատակներով են ճիշտ ասած սովորում այս առարկաները, ոմանք ուղղակի ուզում են լավ գնահատականներ ստանալ, ոմանք կոնկրետ նպատակ ունեն ինչ-որ մասնագիտության մեջ խորանալու, դրա համար օրինակ բժշկության մեջ խորանալու համար շատերը կենսաբանություն, քիմիա են նախընտրում, հա։ Ինչ-որ մեկը ուզում է ծրագրավորում գնա, հետո կամ ֆինանսներ գնա, դա ֆիզիկա են նախընտրում այդ դեպքում, մաթեմատիկա են նախընտրում, այսինքն նպատակները ու տարիքները նաև, հա, բավականին տարբեր են։ Ես հաճույք եմ ստանում էլ երեխաներին սովորացնելուց ինչ-որ բան, որ մի բան ավել գիտեն, հա, հետո իրենց հետ կոնտակտ ապահպանվում անպայման, իրենք հետո մասնագիտական, եթե ինձ կոլեգաներ դառնան, ոմանք արդեն սկսել են կոլեգաներ դառնալ ինձ, հա, իմ ամենաառաջին աշակերտներից։ Շփման լեզուն իրենք են ընտրում, ու ես ազատ շփվում եմ հայերեն, անգլերեն, ռուսերեն լեզուներով, դեռևս ռուսերենով ոչ մեկ չի ուզեցել, բայց կես անգլերեն, կես հայերեն։ Ես իմ կրթությունը ստացել եմ անգլերենով եւ հայերենով, այսինքն երկու նյութը ամբողջովին եւ հայերեն եւ անգլերեն սովորել եմ։ Իմ մոտ խնդիր չի առաջանում երբեք։ Մաթեմատիկան իմ ընտանիքում կարելի է արյան մեջ ա եղել միշտ, այս 3 տարեկանից սովորացրել են բազմապատկում անել արդեն, որովհետև մեր ընտանիքում չէր կարելի դա չիմանալ։ Ինքը արդեն ապրելակերպի նման բան ա դարձել մաթեմատիկան, օրինակ ոչ թե ինչ որ առարկա, որ ես սովորել եմ դպրոցում ինձ դուր ա եկել։ Սկզնական շրջանում ես ամբողջությամբ անգլերենով էի վարում դասերը, բայց հետո հասկացա, որ պետք է իրենց հետ հայերենով խոսել, անգամ եթե իրենք ինչ որ բաներ չեն հասկանում։ Հիմա հիմնականում, այսինքն ամբողջությամբ իմ աշակերտները խոսում են հայերեն
ընկերներով եւ իմ հետ եւ ծնողների հետ վերապահումով կասեի, որովհետեւ իրենց համար ավելի հարմար միջավայր է ծնողների հետ շփումը, բայց չէ, մենք հայերենով ենք անում դասերը ու հիմա ավելի շատ ու զգում եմ նաեւ այդ աճը, որ իրենք ազատ կարողանում են խոսել ինձ հետ թեկուզ։ Այստեղ դասերը ուրիշ ֆորմատով են անցնում, ուրիշ ձևով են անցնում։ Մենք հիմնականում հիմնվում ենք այն բոլոր նրբությունների վրա, որոնք երեխային ավելի կոգևորեն ու թույլ կտան, որ հայերենը ավելի սիրելի դառնա իրենց համար։ Փոքրերի հետ ավելի շատ խաղային է դասերը անցնում, իսկ մեծերի հետ ավելի հասուն, վերլուծական, քննարկման փուլում, եւ հատկապես այն երեխաները, որոնք գտնվում են անցումային փուլում, որոնք հոգեբանական ինչ-որ փուլերով են էլի անցնում, իրենց հետ մի քիչ ավելի ուրիշ են դասերը, նաև մենք մանկավարժ հոգեբանի դեր ենք ստանձնում, ու դա էլ իր կարևորություն ունի, կարծում եմ։ Իմ համար զարմանալի եւ ուրախալի է միևնույն ժամանակ, որ կան նաև Եվրոպայից շատ աշակերտներ, կան Հոլանդիայից ունեմ աշակերտով դպրոցում ասավորում ֆրանսերեն, ու ես օգնում եմ թե դասերի առումով, թե ավելի խորացնելու ու ամրապնդելու գիտելիքները, իմիջելը ձեր կողմ առաջ եկել էր, մենք հանդիպել ենք, շատ ուրախ եմ։ Ունեմ նաև աշակերտներ հենց Ֆրանսիայից, ովքեր որ կամ նոր են տեղափոխվել Ֆրանսիա, այդքան լավ չեն տիրապետում լեզվին, քան որ ես ինքս հայերեն եմ խոսում, իրանք էլ են հայախոս, իրանք ավելի հեշտ են, ինչ որ ֆրանսերեն ինքնին խրթին լեզու է բավական քերականության տեսանկյունից, երբ հայերենով ես բացատրում, ավելի մատչելի է դառնում։ Հետո կան նաև մարդիկ, ովքեր որ տեղափոխվել են ֆրանկոֆոն երկրներ ու աշխատանքի բերումով, աշխատանքը անգլերեն է, բայց քանի որ ֆրանկոֆոն երկրում են ապրում, պիտի ֆրանսերեն քննություն հանձնեն, այդ գործում էլ եմ իրենց օգնում, ու խոսքով թե Եվրոպայից, թե Ամերիկայից, Կանադայից, Ռուսաստանից նույնպես աշակերտներ ամենտեղից։ Մաթեմատիկան հայտնի է որպես 4 առարկա կա, ընդհանրապես աշակերտները, երբ որ առաջին անգամ գալիս են դասին, սպասում են, որ ուսուցիչը պետք է ինչ-որ բան ասի, իրենք էլ գլուխները կախանեն, ու ոչ մի հետաքրքիր բան չի լինելու այդ դասի ժամին, բայց ես ատում եմ այդ ֆորմատը։ Ընդհանրապես բոլոր դասերի ընթացքում սիրում եմ տալ ինչ-որ հետաքրքիր փաստ մաթեմատիկայի մասին, որ աշակերտները ավելի գրգռված լինեն սովորել այդ առարկան։ Օրինակ, այս վերջերս մենք անցնում ենք scientific notation-ի մասին, որը թվերի ցույց տալու մեկ այլ ձև է։ Ու պատմում եմ մի հետաքրքիր փաստ իմ աշակերտների, որ եղել է դեպք, երբ որ մի քանի երկրներում աշխատող արտասահմանցի գիտնականները չեն կարողացել ճիշտ համապատասխանեցնել թվերի ցույց տալու ձևը, ու դրա պատճառով հրթիռ է ժամանակին դրակել։ Ու այդպես աշակերտները, երբ որ լսում են այդ փաստերի մասին, մի քիչ ավելի լավ են հասկանում, թե ինչի պետք է սովորեն, որովհետև եթե երբևէ ուզում են հրթիռ կառուցեն, լավ կլինի, որ իմանան scientific notation-ի մասին։ Ամերիկյան կամ կանադայի ծրագիրը իրենք շատ մակերեսային են, այնպես որ շատ ծնողներ, որոնք Հայաստան մեն ուսուցանել, ուզում են, որ իրենց երեխաներն էլ ունենան մի խորքային մաթեմատիկայի գիտելիքները, ինչպես որ իրենք են ունեցել։ Ապրես, մուկը մաթեմատիկ կտա, տանկարասը պատին կտա։ Ոհ։ Ոհ մակ։ Ապրես, մենք տեսնում ենք ինչ, ոթի, չէ՞։ Ոթի։ Ոթի բառը ընկեր այստեղ ո՞րն է։ Դաշ։ Դաշ։ Նախ մենք առաջին հանդիպումը ունենում ենք երեխայի եւ ծնողի հետ, ծանոթանում ենք ծնողի պահանջներին, ծանոթանում ենք երեխայի հետ։ Մեծամասն բայո ծնողներն են սկզբից ուզում, բայց չի ասի, որ երեխաները հետաքրքրված չեն, երեխաները սիրով են։ Երբ ես միացնում եմ կամերան ու այնտեղից հայ բարև ուրախ այսպես ոգևորություն է անմիջապես առաջանում, եւ ուզում ես հենց դա նկատի ունեի, որ ժամը 6-ին ես պատրաստ եմ պարապել, որովհետեւ էկրանից այն կողմ ես ունեմ սպասող երեխաներ։ Ես գում եմ այդ սերը, այդ նվիրվածությունը հայերենի ու հայկականի հանդեպ, դրա համար ստացվում է։ Աշխատում եմ տնային աշխատանքներ շատ քիչ տալ, որովհետև ինչպես ներկայացնում են, այո, իրենց դասեր առանց այն էլ շատ են, չեմ ուզում ծանրաբեռնել եւ ոչ իրենց, ոչ ծնողներին, ավելի շատ մենք այդ 1 ժամի ընթացքում ենք պարապում։ Սիրում եմ տանջել երեխային, որովհետև առանց դրա չի լինելու, հա, պետք է կոմֆորտ զոնայից իրանց հանել, որովհետև տենց դիվանին նստած իրանք տունը տենց հարմար տեղավորվում են, բայց պետք է տենց միշտ իրանց ոնց որ ստիպել, որ իրանք իրանց վրա աշխատեն։ Եթե մարդ սիրում է աշխատել, սիրում է պարապել, ինքը խնդիր չունի սովորացնել, ինքը ինքնուրույն սովորում է։ Ես որպես դասատու ուղղակի իրան ուղղորդում եմ ավելի շատ, որ ինքը հասկանա ճանապարհը, որովհետև ոնց որ
A կետից B կետ հասնելու տարբեր ճանապարհներ կան ու ամեն մեկը ունի իր ճանապարհը, դες չի որ sense բոլորը նույն ձևի պետքա գնան, հա? Եվ կախված աշակերտի ինքն, չգիտեմ, ինչ որ ինքը սիրում է, իր ընտունակություններից, իր ճաշակից, արդեն այդ ճանապարհը փորձում ենք մենք գտնել։ Այդ ճանապարհ հենց աշակերտը պետք է ասի, ես չեմ կարա իր փոխարեն գիտար նվագեմ։ Իմ նպատակը հենց դա է, որ ինքը կարողանա ինքնուրույն սովորի ու ինքնուրույն այն երաշխիքը կարողանա նվագի, որը իրեն դուր է գալիս։ Որ ես առաջին անգամ միացա հարցազրույցին, կարծում եմ, որ պետք է ստուգեն իմ գիտելիքները։ Պարզեն, արդյոք ես լավ մեթոդիստ եմ, թե ոչ։ Մեր տնորենը, Սամվելը, հիմնականում գիտելիքների զատ հիմնվում է, արդյոք դու կարողանում ես էկրանից այն կողմ քո ամբողջ էներգիան փոխանցել երեխաներին և հակառակը վերցնել այդ էներգիան։ Որովհետև եթե դու նստես ու երեխային ուղակի բացատրես առանց որևէ էմոցիայի, առանց որևէ, չգիտեմ, ժպիտի, առանց որևէ հույս փոխանցելու, երեխան չի կենտրոնանա, չի լսի։ Դու պատկերացրեք, երեխան 3-4 տարեկան երեխան քեզ ճանաչում է մոտավորապես 15-40 սանտիմետր պարագծով, մի հատ sense քարակուսի բանից, ինչ որ մեկը եկել խոսում է եւ այլն, այն պարագային, որ ինքը կարող է գնալ ինչ որտեղ հանգիստ նստել հայերեն սովորել։ Այդ ամեն ինչը դու պետքա այն ամբողջ բացը on-line-ում, որ չկա, որ կարող ես առերեսով տալ, փորձես այդ on-line-ով լցնել։ Չեմ ասի, որ հեշտ է, բայց հաճելի է։ On-line դասերի առավելությունը այն է, որ բացի աշակերտից, տատիկ-պապիկները, հայրիկ-մայրիկները եւս կրկնում են հայերենը, հիշում են։ Այ ունի աշակերտ, կողքից լսում էի պատասխաններ ու մի քանի անգամ հարցնում էի կադրից այն կողմ որևէ մեկը կա, որովհետև դու սահմանափակ ես տեսնում, եւ տատիկ-պապիկները ասում էին, որ շատ են կարոտել հայերենը, պարզ հայերեն լսելուն, եւ միանում էին հաճախ մեզ դասերին, եւ երեխայի հետ միասին պատասխանում էին հարցերին մեծ ոգևորությամբ, եւ այսպես կարոտած աչքերով լսում են հայերենը, կարոտած սրտով լսում են հայերենը, քեզ են հարցեր տալիս, Հայաստանից են հարցնում։ Ես քանի որ Արցախից եմ, իր ծնողների մոտ ես գում եմ այդ հետաքրքրվածությունը, 9 տարեկան աշակերտ ունեի նաև, որ հենց միացա, իմացա, որ ես Արցախից եմ, անդադ հարցում են, իսկ դեզ մոտ ձայները գալիս, խփում են հիմա, պատերազմը արդյոք շարունակվում է, եւ ես իրենց հանգստացում եմ, որ այստեղ այո արդեն ամեն ինչ նորմալ է, եւ իրենց էլ հրավիրում եմ, գան իրենց աչքով իսկ տեսնեն, որ ամեն ինչ արդեն նորմալ է, մենք այստեղ ապրում եւ արարում ենք։ Ծնողներն էլ երբեմն ասում են, պապիկ, տատիկներ մոտենում են, հարցնում են այդ Արցախում, իմ Արցախում ապրելու հանգամանքը շատ ծնողների է հետաքրքրում։ Փոխվում են նաև մեր ուսուցիչների ճակատագրերը, ինչ որ կերպ։ Այս տարի միայն մոտ 10 հոգի բնակարան եւ տուն են ձեռք բերել մեր ուսուցիչներից։ 100-ից ավելի երեխա գնացել են Հայաստան եւ հանդիպել են իրենց ուսուցիչներին։ Դա նաեւ որոշի մասով ավելի կարեւոր է, քան են գիտելիքը, որ ուսուցիչները տալիս են, որտեղ նրանք համարում են ուսուցչին իրենց ընկերը Հայաստան։ Դասատուում ուսուցիչները կարողանում են լավ արծաթրվել եւ ապագայի նկատմամբ շատ մեծ պլաններ ունենալ։ Այ օրինակ իմ ամենամեծ պլաններից մեկը, որ շուտով ճանապարհին է կիրագործվի, տուն ձեռք բերելն է, եւ դասատուն այն մեծ խթանը հանդիսացավ, որ ես ունենամ վստահություն, ֆինանսական վստահություն տուն ձեռք բերելու համար։ Դասատուն պետք է փաստեմ, որ մեծ ֆինանսական հնարավորություն ստեղծեց այդ քայլը կատարելու համար։ Ծնողները շնորհակալ են լինում հաճախ ֆինանսական առումով, պարգևավճարներ են ուղարկում։ Այսպես ուղղակի ապշում ես, մտածում ես, լավ, ես իմ գործն եմ կատարել, բայց իրենց այդ ոգևորությունը, այդ տրամադրվածությունը, թե ինչքան լավ են իրենք տրամադրված,
ամեն ինչ արժե։ 3 համարը լացում էի, որտեղ ծնողներից մեկը ինձ ասում էր, թե ինչքան գոհ է, որ ես եմ ուսուցչուհին, ինչը ահավոր հուզիչ էր։ Իրականում ծնողների հետ էլ ավելի լավ է, երբ որ կարողանում ես ինչ-որ կոմունիկացիա պահել, որովհետև ծնողները շատ լավ գիտի իր երեխային ու կարողանում է քեզ ինչ-որ խորհուրդներ տալ, թե ոնց կոմունիկացես երեխայի հետ։ Իմ ծնողներից ես շատ գոհ եմ, շատ հաճելի կոմունիկացիա ա եղել իմ ու իմ ծնողների մեջ։ Իսկապես իմ աշակերտները ինձ ընկերներ են դարել, ես ծնողները ինձ ընկերներ են դարել, այսինքն չկա մի ընտանիք, որը ինչ-որ ջան, եթե հանկարծ երբևէ դու անցնես այս կողմով, իմացի, որ դու մեր տանը տեղ ունես, իրոք դու տեսնում ես քո աչքի առաջ ցանցը կազմվում այդ բոլոր հայերի, որ իրանք ունեն ընդհանուր ցանց ամբողջ աշխարհում ու դու կարող ես ցանկացած տեղ լինես միշտ ընդունելի, քեզ մեծ սիրով կընդունեն, կճանապարհեն եւ այլն, այդ ընկերների ցանցը, որ ստեղծվել է, իմ համար շատ կարեւոր է։ 5 աշակերտի ռեալ կյանքում եմ տեսել ու աննկարագրելի էմոցիաներ են, որովհետեւ երբ դու մարդուն տեսնում ես էկրանից այն կողմ, դու քո պատկերացնում ես իր մասին եւ այլն, ու լրիվ ուրիշ է, որ տեսնում ես իրական կյանքում բաց այդ ֆունկցիա։ Դասատուն ինձ կարևորագույն նպատակ է տվել, որի արդյունքները ես վստահ եմ, որ տեսնելու եմ։ Հայաստանի հետ կապված ինչ-որ տեսլական նպատակ, երազանք, այդ բոլոր երեխաներին, որոնք դրսում են, իրենց երազանքներն էլ կապել Հայաստանի հետ ու իրենց էլ բերել հետ մեր երկիրը շենացնելու։ Այս օր չի լինում, թեկուզ ամենավատ տրամադրությամբ, ամենավատ շոքին միանում ես դասի, դասից անցնված 10 րոպե, ու դու չոր երանության մեջ ես։ Ոնց կարասանես քաղաքի շախչը։ Աշխատում ենք մենք ամենաբարի մարդկանց հետ այս աշխարհում, երեխաների հետ, ու իրանց պես, որտեղ իրանց պես սիրտ ոչ մեկ չունի, ու շատ հաճելի է միշտ իրանց հետ աշխատել։ Խոսքով բոլոր ուղղություններով մեր առարկաների շախմատը, մաթեմատիկան, հայոց լեզուն, բոլոր մնացած լեզուները մենք հավաքել ենք պրոֆեսիոնալների մի խումբ։ Այդ խմբի դասերից օգտվում են աշխարհի հազարավոր երեխաներ եւ ծնողներ, որը կարծում եմ մեր հիասքանչ առաքելությունն է։ Շատ դժվար է իսկապես երջանիկ լինել աշխատանքի մեջ, բայց ես ամեն օր երջանիկ եմ, օրվա վերջում, երբ որ գիտեմ, որ մեզ միացավ եւս 10 հոգի, մենք կարող ենք այդ 10 հոգուն եւս լավ դասերով ապահովել, եւս մեկ դասատու ստանում արժանապատիվ աշխատավարձ եւ լավ ազգում իրեն իր մարզում կամ Երևանում։ Ու այդպես ամեն օր այդպես գնում է եւ ամեն օր մենք չենք կորցնում մեր ոգևորությունը։ Դա է, որ մեզ երջանիկ է սարքում եւ ինձ, եւ մեր ուսուցիչներին, եւ վստահ եմ ծնողներին, որոնք դասատուի հետ են։